Ֆեստը արդեն 3 անգամ կայացել է Լեռնային Ղարաբաղում, առաջին անգամվա համար Հայաստանում է կայանում այս տարի 2023 թվականին։ Եվ իհարկե մենք ունենք տարբեր, հա, թե օդանավներ, թե օդապարիկներ, թե paragliding եւ այլն, ամբողջովին այդ airshow-ն մենք ապահովել ենք այս փառատոնում։ Երբ որ նայում ենք մեր ամբողջովին զբոսաշրջան կողմից, մի հատ մեր շատ կարևոր ուղություններից արկածային ቱրիզմն է, եւ սա ամբողջովին այդ ներկայացնում Հայաստանում։ Մենք իհարկե բացի մշակույթ, բացի բնություն, բացի մեր խոհանոցն ու գինին, ունենք շատ հետաքրքիր արկածային փորձանք, որ կարող ենք նաեւ ցույց տանք, եւ իհարկե փառատոնը դա ներկայացնում է Հայաստանում, թե մեր զբոսաշրջիկներին, թե նրանք, որ հենց Հայաստան ապրում են։ Ինչպես որ մենք կարողանանք ճիշտ ձևի ներկայացնենք մեր ամբողջովին հարստությունը Հայաստանում, նաև հա արկածային ቱրիզմը, մենք տեսնում ենք բավականի հետաքրքրություն տարբեր ազգերից, որ գալիս են դեպի Հայաստան որպես զբոսաշրջիկ։ Օրինակ, հենց արաբական երկրներից բավականի հետաքրքրություն ենք տեսնում, նաև եվրոպացիներից, նաև ռուսներից։ Դրա համար մենք ինչքան մենք կարողանանք ճիշտ ձևի ներկայացնենք, գովազդենք, այդքան ավելի հետաքրքրություն ենք ստեղծում հենց այս ոլորտի մեջ։ Ես անձամբ տեսնում եմ խնդիր, որ Հայաստանում փոքր ավիացիան, այսպես որ մարդ կարողանա իր սեփական ինքնաթիռ ունենա այն շահագործի, ոնց որ եւ հասարակ մեքենան, հա, մարդկանց մոտ դա դեռ ոնց որ իրացումը թե դա ինչ որ բարդ բան է, անհնար բան է, դժվար է սովորել։ Մենք ուզում ենք ցույց տանք, որ դա չէ, հնարավոր է, բավական ջուրին է եւ միայն ցանկությունը բավարար է, որպեսզի սկսել։ Մենք ունենք հյուրեր Վրաստանից, մենք ունենք հյուրեր Ռուսաստանից եւ բոլոր հյուրերը, որոնք Հայաստանում ունեն սեփական ինքնաթիռներ, հա, իրանք նույնպես մասնակցել են։